Բարձրաշանթ եթերը շարունակում է հորիզոնը։ Արցախի նախագահ Հարայիկ Հարությունյանն այցելել է Ասկերանի շրջան և տեղում հետևել պատերազմից հետո մեկնարկած մի շարք խոշորամասշտաբ ծրագրերի ընթացքին։ Երկրի ղեկավարը նախ այցելել է պատարայում կառուցվող ջրամբարի տարածք։ Արցախի ջրային կոմիտեի նախագահը զեկուցել է, որ 10 ամսվա ընթացքում շահագործման է հանձնվել Ստեփանակերտի ջրընդունիչ կայանը սնուցող նոր ջրատար խողովակաշարը։ Ներկայումս ընթանում են մեջ ջրամբարի կառուցման շինաշխատանքները, որոնք նախատեսված է ավարտել 2025 թվականին։ Նախագահ Հարությունյանը ռազմավարական է որակել կյանքի կոչվող ծրագրերի նշանակությունը, ընդգծել, որ չնայած առկա սոցիալ-տնտեսական բարդ խնդիրներին, դրանց իրականացման համար պետական միջոցներից շարունակելու են հատկացվել անհրաժեշտ գումարները։ Հարայիկ Հարությունյանն այցելել է նաև Աստղաշենի և Հովսեփ Հավանի վարչական տարածքներ, որտեղ պետական և բարեգործական միջոցներով կառուցվում են առանձնատներ։ Պատասխանատուների հավաստմամբ մինչև ընթացիկ տարվա վերջ երկու բնակավայրերում պատրաստ կլինի ավելի քան 150 առանձնատուն, նախատեսված Ասկերանի շրջանի վերին ենթաշրջանի 4 համայնքների բնակիչների, ինչպես նաև զոհված զինծառայողների ընտանիքների համար։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը զինծառայողի կողմից կատարված պետական դավաճանության ևս մեկ դեպք է բացահայտել, մանրամասները տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության հակահետախուզության դեպարտամենտի կողմից ձեռնարկված օպերատիվ հետախուզական արդյունավետ միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, հանդիսանալով զինծառայող, ծառայության բերումով տիրապետել է պետական և ծառայողական գաղտնիք կազմող տեղեկությունների։ Նկարագրված պայմաններում վերջինս OK.ru սոցիալական ցանցի միջոցով ծանոթանալով օտարերկրյա հատուկ ծառայությունների ներկայացուցչի հետ հավաքագրվել է նրա կողմից, որից հետո նամակագրության միջոցով նրան է հանձնել պետական և ծառայողական գաղտնիք կազմող ռազմական բնույթի տեղեկություն հանդիսացող զորամասի նշանակության դրա կազմում ընդգրկված ստորաբաժանումների տեսակի, իրենց ստորաբաժանման պահպանության ներքո գտնվող մարտական դիրքի տեղակայման վայրի, մարտական դիրքերի կահավորվածության, մարտական հերթապահություն իրականացնելու հետ կապված այլ տվյալներ, ինչպես նաև զորամասի հրամանատարական կազմի անհատական և ծառայողական տվյալները, լուսանկարել և ուղարկել է զորամասի շինությունները, մարտական դիրքերը, Վաշտի անվանական Չիմատյանը, մարտական դիրքի կրակային քարտը, զինվորական գրքույկը, այդ կերպ լրտեսության եղանակով կատարելով պետական դավաճանություն, ի վնաս Հայաստանի Հանրապետության տարածքային անձեռնմխելիության և արտաքին անվտանգության, որոնց դիմաց, որպես վարձատրություն, բանկային փոխանցումների միջոցով ստացել է գումարներ։ Պետական դավաճանության դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցված քրեական գործի շրջանակներում հիշյալ քաղաքացին ձերբակալվել է եւ տվել խոստովանական ցուցմունք։ Ես լինելով ծառայող 2021 թվականի հունիս ամսին նախատնակազմի համակայքով ծանոթացել եմ մի օտարճան մարդու հետ, որի հետ մտերմանալով հասկացել եմ, որ օտարճի գործակալը ու նրան փոխանցել իմ զորամասի և մարտական դիրքերի տվյալներ, դրա դիմաց ստանալով գումարներ, այդ ամենը արել եմ գումարի կարիք ունենալով, զղջում եմ առածների համար, կոչում եմ բոլոր այն անձանց, ովքեր որ ծառայության մեջ են կամ արդեն զորացրվել են, համացանցի միջոցով շշփել անծանոթ անձանց հետ, ովքեր կասկածել են թվում, ու նրանց շտապ ծառայողական տվյալները։ Իսկ ով որ գտնվում է արդեն այդ կապերի մեջ, կոչ եմ անում դիմել համապատասխան մարմիններին, որի մորը չընկնեն։ Որից հետո հանցանքի կատարումը վկայող փաստերի հիման վրա դատախազի որոշմամբ վերջինիս ներկայացվել է մեղադրանք, նրա նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանքը։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը կրկին հորդորում է զինծառայողներին զերծ մնալ սոցիալական ցանցերով կամ այլ եղանակով կասկածելի անձանց հետ ծանոթություններ հաստատելուց և նրանց հետ Հայաստանի Հանրապետության անվտանգության ու պաշտպանության վերաբերող հարցեր քննարկելուց և տեղեկություններ փոխանցելուց։ Պետական կամուտների կոմիտեն ներմուծող իրացնող հարկվճարողների խմբի հարկային կարգապահության բարելավման ծրագրի շրջանակում այս տարվա երկրորդ եռամսյակի ընթացքում 97 տնտեսվարող սուբյեկտի մոտ արձանագրել է գործարքների փաստաթղթավորման պարտադիր պահանջների խախտման դեպքեր։ Դեպքերի վերաբերյալ կազմված արձանագրությունների հիման վրա ՊԵԿ-ի իրավաբանական վարչությունում հարուցված վարչական վարույթների շրջանակում կայացվել է 97 որոշում, ընդհանուր շուրջ 58.5 միլիոն դրամ հարկային պարտավորություններ առաջադրելու վերաբերյալ, այդ թվում վարչական 4 ակտով նախատեսվել է նախազգուշացում հարկային պատասխանատվության տեսակը։ Լուրեր ուկրաինական ռազմաճակատից Դոնբասում մարտերը շարունակվում են, թե ուկրաինական, թե ռուսական կողմից հայտնել են Դոնբասում մի շարք բնակավայրերի գրավման մասին, Ուկրաինայի նախագահն էլ երկրի զինված ուժերին հրահանգել է հետ գրավել երկրի հարավը։
Ռազմական գործողություններն Ուկրաինայում շարունակվում են արդեն 138 օր։ Մեծ Բրիտանիայի հետախուզությունն իր առավոտյան տեղեկագրում հայտնել է, որ Դոնբասի հյուսիսում ռուսական զորքերը շարունակում են հրետանային հարվածները, սակայն ամենայն հավանականությամբ առանց լուրջ տարածքային առաջխաղացման։ Ըստ գերատեսչության, ուկրաինական ուժերն իրենց հերթին որոշ հատվածներում ճնշում են գործադրել Խերսոնի շրջանի հյուսիսում ռուսական զորքերի պաշտպանական գծի վրա, սակայն ամենայն հավանականությամբ նույնպես առանց տարածքային առաջխաղացման։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբն իր հերթին հայտնել է, որ Դոնեցկի ուղղությամբ ռուսական ուժերը նախապատրաստվում են ակտիվ մարտական գործողությունների Կրամատորսկի և Բախմուտի ուղություններում։ Մարտեր են ընթանում նաև այլ հատվածներում։ Խարկովի ուղղությամբ հակառակորդը հարվածներ է հասցրել հրետանու հրթիռակիրների և տանկերի միջոցով, Սլավյանսկի ուղությամբ հարվածներ են հասցվել փողային և ռեակտիվ հրետանու միջոցով։ Հակառակորդը ավիահարված է հասցրել Բոգորոդիչնոյեի մոտ, Կրասնոպոլիայի ուղությամբ ուկրաինական ուժերը հաջողությամբ հետ են մղել Թշնամու հարձակումը, Մարինկայի ուղությամբ Թշնամու հարձակումը լիովին տապալվել է։ Ուկրաինայի 60-րդ հետևակային բրիգադի զինվորականներն էլ տեղեկացրել են, որ ազատագրել են Խերսոնի շրջանի Իվանովկա գյուղը, իսկ Լուգանսկի ժողովրդական հանրապետությունից հայտնել են, որ դաշնակից ուժերն իրենց վերահսկողության տակ են առել Դոնեցկի Բոգորոդնիչնոյե բնակավայրը, ինչը կարող է ծառայել որպես պլացդարմ Սլավյանսկի ուղությամբ առաջխաղացման համար։ ՏԱՍ գործակալությունը հաղորդում է, որ Լուգանսկի, Դոնեցկի և Ռուսաստանի դաշնակից ուժերը վերահսկողության տակ են առել նաև Դոնեցկի մարզի Վլադիմիրովկա և Տրիպոլիե բնակավայրերը։ Ռազմական գործողությունների մասին տեղեկություններ է հաղորդել նաև Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Высокоточными ракетами большой дальности морского базирования «Калибр» в районе Селёдова. Ծովային տեղակայման մեծ հեռահարության «Կալիբր» հրթիռներով Ռադուշնոյե բնակավայրի մոտ ոչնչացվել են սպառազինության պահեսներ, ցամաքային տեղակայման բարձր ճշգրտության զենքով Դոնեցկի ժողովրդական հանրապետության Չասով Յար բնակավայրի մոտ ոչնչացվել է Ուկրաինայի տարածքային պաշտպանության 118-րդ բրիգադի ժամանակավոր տեղակայման կետը։ Հակաօդային պաշտպանության համակարգերի կողմից խոցվել է ուրական համազարգային կրակի ռեակտիվ համակարգի 12 արկ։ Դոնբասում ռազմական գործողություններին զուգահեռ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հրահանգել է ազատագրել երկրի հարավը։ Այս մասին Times պարբերականին հարցազրույցում հայտնել է Ուկրաինայի պաշտպանության նախարար Ալեքսեյ Ռեզնիկովը։ Նրա խոսքով այդ եւ այլ առաջադրանքների համար Ուկրաինան ունի շուրջ 1 միլիոն մարտիկ։ Ռեզնիկովը նշել է, որ քաղաքական առումով դա չափազանց անհրաժեշտ է երկրի համար։ Ըստ Ուկրաինայի պաշտպանական գերատեսչության ղեկավարի Կիևին իր արչեվ դրված խնդիրներն իրականացնելու համար պետք է օգնի նաև արևմտյան սպառազինությունը։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Շրիլանկայի նախագահ Գոտաբայա Ռաջապաքսը երկրի վարչապետին պաշտոնապես տեղեկացրել է իր հրաժարականի մասին։ Նա հայտնել է, որ պաշտոնը կլքի հուլիսի 13-ին։ Հիշեցնենք, շաբաթ օրը Շրիլանկայի մայրաքաղաքում ցուցարարները ճեղքել էին ոստիկանության պատնեշը և գրավել նախագահի նստավայրը։ Ակտիվիստները գրավել էին նաև վարչապետի նստավայրը։ Վերջինս նույնպես հայտարարել էր իր հրաժարականի մասին։ Ըստ լրատվամիջոցների, Շրիլանկայի նախագահը լքել է երկիրը։ Շրիլանկայում բողոքի ակցիաները սկսվել են մարտից, դրանց պատճառը լուրջ տնտեսական ճգնաժամն է և ինֆլյացիան։ Երկրում կարտարժույթ վառելիք հայտարարվել է դեֆոլտ։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնից հայտնում են, որ ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալների հունիս ամսվա վերջին շաբաթվա ընթացքում կորոնավիրուսի նոր դեպքերի թիվն աճել է 18%, ընդ որում աշխարհում գրանցվել է ավելի քան 4 միլիոն դեպք։ Համաձայն կազմակերպության տվյալների COVID-19-ի նոր դեպքերի ամենամեծ շաբաթական աճը գրանցվել է մերձավոր արևելքում, որտեղ դրանք աճել են 47%, Եվրոպայում և հարավարևելյան Ասիայում մոտ 32%, իսկ Ամերիկայում մոտ 14%։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը եւս մեկ անգամ խորհուրդ է տալիս առավել խոսելի բնակչության, այդ թվում հուշաշխատողներին և 60-ից բարձր տարիքի անձանց պատվաստվել, քանի որ միլիոնավոր մարդիկ դեռևս պատվաստված չեն և գտնվում են հիվանդության ծանր ընթացքի և մահվան վտանգի տակ։ Մեծահասակների խորհուրդ է տրվում նաև ստանալ խթանիչ բուստեր պատվաստում կորոնավիրուսի վերջին տարբերակներից պաշտպանվելու համար։ Հայաստանում վերջին մեկ շաբաթում կատարվել է 5256 տեստավորում, որից կորոնավիրուսով առաքման 354 նոր դեպք արձանագրվել, ինչը կազմում է տեստավորվածների 6.7%-ը։ Վերջին մեկ շաբաթում ապաքինվել է 226 քաղաքացի, մահվան դեպք չի արձանագրվել։ Փաստացի բուժում է ստանում 418 մարդ։ Հայաստանում դեմոգրաֆիական խնդիրների մասին այսօր բարձրաձայնել են ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հայաստանյան գրասենյակի ներկայացուցիչները։ Նրանց տվյալներով 2022 թվականի 6 ամսվա տվյալներով ծնունդների թիվը նվազել է 800-ով և հասել
13581-ի։ Տվյալները վերջնական կլինեն տարեկան ամփոփումից հետո, սակայն այժմ արդեն հստակ է, որ 4500 կին դիմել է 2022 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ մտած երրորդ երեխայի համար վճարվող 50,000 դրամ ծրագրին, ինչը մասնագետների գնահատմամբ ուրախալի փաստ է։ Մեկ այլ ուրախալի փաստ էլ են նշում մասնագետները. 2012 թվականից սկսած Հայաստանի քաղաքային բնակավայրերում ծնելիությունը ավելացել է, ինչը սովորաբար բարձր է լինում գյուղական բնակավայրերում։ Իսկ անպատվության ցուցանիշը կազմում է 16.8%. Առողջապահական համաշխարհային կազմակերպության սահմանումներով 15% դա սահմանային է համարվում որպես ճգնաժամային, և դրանից ավելը դա արդեն բավական մտահոգիչ ցուցանիշ է, և ինչպես տեսնում եք Հայաստանում 16.8%-ը։ Այստեղ ուղղակի շատ կարևոր է, որ ճիշտ շեշտադրումները արվի, թե ինչի հաշվին է մեզ մոտ ավելացած այդ անպտղությունը։ Տեսեք, առաջնային անպտուսնը 1.7%, երկրորդայինը 15.1%, եթե մենք զուգահեռներ տանենք 2009 թվականին իրականացված նույնատիպ հետազոտությանը, ապա պետք է ասել, որ առաջնային անպտուսնը նամանավանդ կանանց մոտ նվազել է, այն ժամանակ 5.7% էր, հիմա 1.3% է։ Իսկ երկրորդային անպտղությունը աճել է, և պետք է ասել, որ երկրորդային անպտղության հարցում ավելի մեծ դերակատարում ունեն տղամարդիկ։ Եթե 2009 թվականին մենք ունեցել ենք երկրորդային անպտղությունը տղամարդկանց մոտ 2.8%, ապա մեր հետազոտությունների արդյունքում ներկայումս նա կազմում է 17.6%, ինչպես տեսնում եք, կտրուկ աճ է արձանագրվել, ինչը հնարավորություն է տվել, որպեսզի ունենանք բնական հավելաճ։ Բնական հավելաճը եւս մեկ անգամ ուղակի հիշեցնեմ, դա ծնվածների եւ մահացածների բացարձակ թվականակի տարբերությունն է։ Եթե անցյալ տարի նույն ժամանակահատվածի համար մենք ունեցել ենք 127 բնական հավելաճ, այսինքն 127-ով ավել է ծնվել երեխա, քան մահացել է, ապա այս տարի արդեն նույն ժամանակահատվածում մենք ունենք 781 բնական հավելաճ։ Սա տեղի է ունեցել ի հաշիվ մահացածների թվականակի նվազման։ Վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը երեք օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում մասնակցել է կենսաբանության 33-րդ միջազգային օլիմպիադայի բացման արարողությանը։ Հիշեցնենք, որ օլիմպիադան Հայաստանում անցկացվելու է հուլիսի 10-ից 18-ը։ Միջոցառմանը մասնակցել են աշխարհի շուրջ 70 երկրից ժամանած թիմեր, պատվիրակություններ, հյուրեր։ Վարչապետի աշխատակազմի ղեկավարը միջոցառմանը հանդես է եկել ողջույնի խոսքով։ Այս կարևոր միջոցառումը Հայաստանում հյուրընկալելու պատիվն ընձեռվել է դեռևս 2018 թվականին Թեհրանում կայացած Օլիմպիադայի ընթացքում Կենսաբանության միջազգային Օլիմպիադայի ասոցիացիայի որոշմամբ։ Մենք ստանձնել ենք այս պատասխանատվությունը մեծագույն պատրաստակամությամբ և նախանձախնդրությամբ։ Իբրև այն ժամանակ կրթության և գիտության նախարար, պատիվ եմ ունեցել ստորագրել Օլիմպիադայի անցկացման հուշագիրը, և ուրախ եմ, որ մենք եղել ենք հետևողական, չնայած վերջին տարիների բոլոր խնդիրներին և մարտահրավերներին, և այսօր կենսաբանության միջազգային օլիմպիադան արդեն իսկ իրողություն է դառնում մեր երկրում։ Կրթության և գիտության ոլորտները Հայաստանի Հանրապետության կայուն զարգացման անկյունաքարային ոլորտներից են, և կառավարությունը հանձնարարու է ապահովել այս ոլորտների շեշտակի և որակական զարգացումը։ Հատկապես բնագիտության զարգացումը հնարավորություն է ընձեռելու դիմակայելու ժամանակակից մարտահրավերներին։ Համոզված ենք, որ զարգացած մարդկային ռեսուրսն է ապահովելու ինչպես կրթական համակարգի, այնպես էլ բարձր տեխնոլոգիական և ռազմավարական նշանակության ոլորտների զարգացումը ամբողջ աշխարհում։ Կայուն զարգացման և համընդհանուր բարեկեցությանը հնարավոր է հասնել միայն գիտության շնորհիվ։ Վստահ եմ, որ այսօր Օլիմպիադայի մասնակից շատ երիտասարդներ իրենց ճանապարհն են ընտրելու գիտության ասպարեզում և իրենց ներդրումն են բերելու համաշխարհային զարգացման գործընթացում։ Կենսաբանության միջազգային Օլիմպիադայի անցկացումը հավաստումն է Հայաստանում գիտության և կրթության ոլորտի կարևորության և առաջնահերթության։ Իսկ կենսաբանությունը, որպես առանձին ճյուղ, առավել քան առանցքային է, այն բժշկության հիմքն է, որտեղ հայ մասնագետները հայտնի են իրենց համաշխարհային մարդկային ներդնմամբ։ Վստահ եմ, որ ապագայում դեռ բազմ առիթներ ենք ունենալու բարձրաձայնելու այսօրվա մասնակիցների անունները և հպարտանալու նրանցով։ Օլիմպիադայի կազմակերպիչներին
աջակիցներին, հյուրերին եւ հատկապես մասնակիցներին մաղթում եմ հաջող ընթացք, առողջ եւ արդար մրցակցություն եւ այս օրերին Հայաստանը վայելելու գեղեցիկ օրեր։ Արտակարգ իրավիճակների նախարարությունից հայտնում են, որ այսօր ժամը 7:36-ին Վրաստան-Հայաստան սահմանային գոտու Բավրագյուղից 14 կիլոմետր արևելք, Օջախի 10 կիլոմետր խորությամբ 4.4 մագնիտուդով երկրաշարժ արձանագրվել է։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 6 բալ։ Երկրաշարժը զգացվել է Շիրակի, Լոռու մարզերում 5 բալ, Տավուշի, Արագածոտնի մարզերում 4 բալ, իսկ Երևանում 2-ից 3 բալ ուժգնությամբ։ Շիրակի մարզպետ Նազելի Բաղդասարյանը իր Facebook-յան էջում կատարած գրառմամբ հայտնել է, որ փլուզմանը հազանգեր չեն եղել։ Մարզպետարանի պատասխանատու ստորաբաժանումները տեղեկատվություն են հավաքագրում մարզի բոլոր համայնքներից արձանագրված հնարավոր վնասները ճշտելու համար, գրել է մարզպետը։ Այսքանը կհանդիպենք ժամը 18-ին առայժմ։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։